Բարդ սիրելի հայրենակիցներ, եթերում կրկին քաղաքական խաչմերուկն է, այսօր արդեն հուլիսի 7-ն է եւ այս հաղորդման ընթացքում կխոսենք կրկին Գագիկ Ծառուկյանի ձերբակալությունից, շատ հետաքրքիր տեսանյութ է տարածվել, թե ինչպես են իրավապահ մարմինները մտել նրա սեփական գազանանոց, նրանց բացի կենդանիների մարմիններից սարքած մեծ թանգարան, որտեղ որ 190-ից ավել կենդանու չորացված մարմիններ են եղել, այդ ամենը արգրավել է, նոր քրեական գործ է հարուցվել, ահա այս թեմային կանդրադառնանք նաև մի քանի կուսակցությունների հայտարարությանը, որոնք որ դատապարտել են Գագիկ Ծառուկյանի ձերբակալությունը, ես ասում էի, չէ, երեք որ անպայման կդատապարտեն, փորձենք հասկանալ թե ինչու են դատապարտում եւ որքան բարոյապես ճիշտ է այդ ձերբակալությունը դատապարտելը, ինչ որակի է դարձնում այդ կուսակցություններին տևյալ դատապարտումը, անդրադառնանք նրան, որ երեք նաև հետաքրքիր որոշում է կայացվել Սերժ Սարգսյանի մասով, Սերժ Սարգսյանից էլ արգրավում են $1,600,000 չափով ունեցված Մարտակոսի հայտարարությանը, հրապարակմանը կանդրադառնանք, երևի ցանց արդեն շատերը տեսան, որ նա երեք նկարվել էր հայկական մեկ արկղ ծիրանով եւ ապակե տարայով ծիրանով, դրանց բացի էլի ծիրաններ էր, էլի ծիրանե տարաներ էր նկարել, փաստացի ծիրանով ջեմ է պատրաստել Մարտակոսը, ընդլայնման հարցերով Եվրո հանձնակատար եւ հետաքրքիր ուղերձ են հղել Հայաստանին, հայ ժողովրդին եւ ոչ միայն նրանց բացի կանդրադառնանք, թե ինչ է տեղի ունենում ռուս-ուկրաինական պատերազմում, շատ հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել։ Երեք մասամբ խոսեցինք այն մասին, որ Ուկրաինան շատ արդեն ավելի հեռահար հարվածներ է կարողանում հասցնել Ռուսաստանի խորքը, արդեն ուկրաինական դրոնները հատում են 3500 կիլոմետրը եւ դա միայն ճգնաժամը խորացնում է Ռուսաստանի համար, դրանից բացի Ուկրաինան բազմաթիվ ստվերային տանկերներ կարողացել խոցել, ռուսական ստվերային տանկերներ, մեծ նավեր։ Այսինքն ամենաէֆեկտիվ պատժամիջոցներից ավելի էֆեկտիվ են գործում ուկրաինական հարվածները Ռուսաստանի վրա, Ռուսաստանի տնտեսության վրա։ Ահա այդ հարցը կքննարկենք, ՆԱՏՕ-ի գագաթնաժողովն է մեկնարկում Թուրքիայում, դրա մասին նույնպես կանդրադառնանք, հետաքրքիր շատ հավաք է։ Սիրիայից էլ կան տեղեկություններ, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը այցելել էր Սիրիա, այնտեղ հանդիպել է Սիրիայի նոր ղեկավար Ալ-Շարայի հետ եւ հետաքրքիր այն է, որ Մակրոնի դուրս գալուց հետո հյուրանոցից ընդամենը կես ժամ 20 րոպե անց պայթյուն է տեղի ունեցել, փաստացի ցանկացել էին պայթեցնել Մակրոնին, ինչ որ ուժեր հնարավոր է ահաբեկչական խմբավորումներ, այդ արդյունքում բազմաթիվ մարդիկ են տուժել, այդ մասին նույնպես կխոսենք նաև Իրանից եւս կան որոշակի հետաքրքիր նոր տեղեկություններ։ Մինչև դա անպայման կոչ եմ անում սիրելի հայրենակիցներ լայքել, բաժանորդագրվել, եթե մինչև հիմա իհարկե չեք բաժանորդագրվել մեր ալիքին։ Սկսում ենք։ Ուրեմն քրեական հետաքննության շրջանակներում Գագիկ Ծառուկյանի տնից արգրավել է 190-ից ավել չորացված կենդանիների մարմիններ, հաստատի կենդանիներով մեծ թանգարան էր սարքել Գագիկ Ծառուկյանը, ճիշտ ասած կար այդ մասին տեղեկություն, բայց որ այդպիսի մեծ մասշտաբի էր, ճիշտ ասած կարծում եմ քչերն էին պատկերացնում եւ հիմա այդ ամենը արգրավեց, տեսանյութը շատ հետաքրքիր էր իրոք եւ հիմա նոր քրեական գործ է նաեւ նրա նկատմամբ հարուցվել 30 միլիոն դրամի վնաս հասցնելու մասով շրջակա միջավայրին, կարծում եմ քիչ է այդ 30 միլիոն դրամի վնասը, որ պատկերացնում են, ես կարծում եմ որ շատ ավելի մեծ է այդ վնասը, քանի որ 190 թվով չորացված կենդանիներ, պատկերացրեք, թռչուներ, դա շատ երկար տարիների որս է տեղի ունեցել եւ մեծ աշխատանք։ Դրանից բացի մենք ականատես եղանք, որ 2-3 այրուծի են քնացրել եւ մեկ վակրի եւ նրանց տեղափոխել են Երևանի գազանանոց։ Հիշում եք, չէ՞, Գագիկ Ծառուկյանը ինչպես էր շահարկում այդ այրուծների հարցը ընտրություններից առաջ։
Միջայլոց այս պատկերը եւ տեսարանը ինձ հիշեցրեց Մանվել Գրիգորյանին եւ Մանվել Գրիգորյանի Գազանանոցը։ Փաստացի ինչ է դուրս գալիս այս 30 տարիների ընթացքում Հայաստանում այնպիսի իրավիճակ էր ստեղծվել, որ տարբեր անձինք, որոշների անունները գեներալ էին, որոշները մեծ բիզնեսմեն էին, բայց նրանք ունեին սեփական թանգարանները, սեփական գազանանոցները եւ կարող էին նույնիսկ մրցել փոքրիկ աղքատ Հայաստանում, թե ում գազանանոցն է ավելի մեծ, ում թանգարանն է ավելի գեղեցիկ։ Եվ դա ցույց է տալիս այն մասշտաբը ողբերգության, ինչի մեջ գտնվում էր Հայաստանը։ Ինչպես արդեն գիտեք, Գագիկ Ծառուկյանը ձերբակալվել է, նույնիսկ առանց ձեռնաշղթաների է տեղափոխվել դատարան, ասում են այնքան մեծ են եղել նրա ձեռքերը, որ նույնիսկ ձեռնաշղթաներ չեն ունեցել ԱԱԾ-ի աշխատակիցները, որ կարողանան անցկացնել նրա ձեռքերին։ Բայց դա չէ կարևորը։ Կարևորը այն է, որ ժողովուրդը տարբեր հարցեր է հիմա քննարկում, եւ ես այսօր լսեցի մեկ կարծիք, որը որ կարծում եմ մասամբ կարող է իրականություն լինել, որ Գագիկ Ծառուկյանը մտել էր քաղաքականության մեջ իր որդու պատճառով, քանի որ իր որդին գտնվում է Բելարուսում եւ շատ հնարավոր է, որ գերու կարգավիճակ ունի եւ շատ հնարավոր է, որ պատանդի կարգավիճակ ունի, դրա համար Գագիկ Ծառուկյանը ստիպված էր մտնել ընտրապայքարի մեջ, այսինքն պատվերով էր այդ ամենը, եւ եթե դա այդպես է, սա ավելի սարսափելի է դարձնում իրավիճակը։ Մենք հիշում ենք, որ ընտրություններից առաջ նույնպես այդ հարցը քննարկվում էր, դրա մասին խոսվում էր, այնպես որ ամեն ինչ, ինչի մասին մենք այս օրերին խոսում ենք, վկայում է մեկ բանի մասին, որ ցավոք սրտի արտաքին ազդեցություն եղել է Գագիկ Ծառուկյանի որոշումների կայացման մեջ։ Եվ դրա համար ավարտն էլ ահա այսպիսին էր։ Կան կարծիքներ եւ մեր մեկնաբանությունների մեջ եմ տեսնում, որ եթե հիմա ազատ արձակեն Գագիկ Ծառուկյանին, դա շատ վատ կլինի Փաշինյանի համար, Փաշինյանը պատի մասնով իր երեսը ցույց տված կլինի, բայց մեկ բայց կա, սիրելի հայրենակիցներ, պետք է մենք մեկ բան հասկանանք, որ դատական համակարգը առանձին իշխանության մաս է, դատական իշխանություն է կոչվում, եւ իրականում դատական համակարգը պետք է անկախ լինի գործադիր իշխանությունից եւ հաշվի առնելով, որ Սերժ Սարգսյանի ժամանակ է վերջում թարմացվել սահմանադրությունը, դրանից հետո չի փոխվել, շատ դատավորներ այդ ժամանակահատվածում են նշանակվել եւ դրանք բոլորը առնչություն են ունեցել Գագիկ Ծառուկյանի հետ, Քոչարյանի հետ եւ մնացածների հետ, հետեւաբար այստեղ է ամենամեծ խնդիրը, թաքնված ամենամեծ խնդիրը եւ ամենամեծ վտանգը։ Դրա համար խոսվում է, շատ ակտիվ խոսվում է սահմանադրությունը փոխելու անհրաժեշտության մասին։ Եվ ամենայն անկեղծությամբ ես պետք է նշեմ, որ սա փոքրիկ իրադարձություն չէ, փոքրիկ Հայաստանի համար Գագիկ Ծառուկյանի ձերբակալությունը։ Բնականաբար պետք է հետևենք եւ տեսնենք, թե ինչ շարունակություն կունենա այս ամենը։ Բայց մենք արդեն տեսնում ենք հայտարարություն, ես երեք նաեւ զգուշացրել եմ, որ անպայման հայտարարություն կլինի, ՀԴ-ի կողմից եղավ հայտարարություն, այսինքն համատեղ հայտարարություն եղավ, ՀԴ-ի կողմից, ՀԱՅԱՔՎ-ի կողմից, ՀԱԿ-ի, ՀՀԿ-ի, ԲՀԿ-ի, դեմոկրատական այլընտրանքի, Մայր Հայաստանի, ՀԴԿ-ի, չհասկացա թե ինչու այստեղ չկար ԱԺԲ-ն, ճիշտն ասած ես ԱԺԲ-ին էլ էի սպասում արդեն այս ցուցակում, քանի որ այս ցուցակը գլխավորում է ՀՅԴ-ն, ՀՅԴ-ն պաշտպանում է Գագիկ Ծառուկյանին, ավանդական համարվող կուսակցությունը պաշտպանում է Գագիկ Ծառուկյանին։ Լավ, չխորանանք։ Ես կարծում եմ, որ ձեզանից շատերը արդեն հասկացան, թե ինչի մասին է խոսքը։ Սոցիալիզմը պաշտպանում է Գագիկ Ծառուկյանին։ Լավ, տեսնենք թե ինչ հայտարարություն արեց այս մասով Երևանի քաղաքապետարանը, քանի որ կարևոր է սա, քննչական գործողությունների ընթացքում Երևանի քաղաքապետարանի առաջարկով Ծառուկյանի մասնավոր առանձնատանը պահվող կենդանիները տեղափոխվել են կենդանաբանական այգի։ Եվ կարծում եմ շատ ճիշտ է կայացվել այս որոշումը, քանի որ այնտեղ իմաստ չկար, այնտեղ այլևս իմաստ չկար, որ կենդանիները պայվեն, եւ կենդանիները այնտեղ արդեն կգտնվեն մասնագետների հսկողության եւ խնամքի ներքո։ Շատ ճիշտ, գրաքետ որոշում է կայացվել այս մասով։ Սերժ Սարգսյանի մասով հետաքրքիր եւ կարեւոր հաղորդագրություն ենք ստանում, որ նրանից արգելվել է գույք եւ ակտիվներ 600 միլիոն դրամի չափով։ Դուք պատկերացնում եք,
Սերժ Սարգսյանը նախագահ էր եւ նախագահը ունի այդքան գումար։ Բնականաբար Սերժ Սարգսյանի տարիների ընթացքում ղեկավարման ամբողջ Հայաստանը այդ մասին գիտե, ամբողջ հայ ժողովուրդը այդ մասին գիտե։ Վախնիկ չէ, բոլորը խոսում են այն մասին, որ մեծ ահռելի թալան է եղել, միլիարդավոր դոլարների թալան, ինչպես որ Քոչարյանի ժամանակ նույնպես։ Պարզ է որ կունենար, պարզ է որ կունենար Սերժ Սարգսյանը 630 միլիարդ դրամի ունեցված եւ ակտիվներ, բայց եթե մենք ուղակի հենվենք նրա աշխատավարձի վրա, մենք հասկանում ենք, որ ինքը չէր կարող ունենալ նման չափի ունեցվածք։ Մոտիկ էլ չէր կարող ունենալ։ Եվ շատ པարզ հարց է առաջանում, որտեղից Սերժ Սարգսյանին այդքան ունեցվածք։ Եվ շատ ճիշտ որոշում է կայացվել, կարևոր որոշում է, եւ կարծում եմ սա էլ պետք է նկատել, որ տեղի ունենում ընտրություններից հետո, որ Սերժ Սարգսյանից վերցվում է այդ չափին, այդ գումարի չափին համարժեք գույք եւ ակտիվներ։ Հիմա մի քանի բառով անդրադառնանք Մարտակոսի երեկվա սոցիալական անցում գրառմանը եւ նկարներին, ինչպես տեսակ, Իրաններով էր, Իրանների մասին էր խոսքը, հայկական, ինքը Հայաստանից, երբ որ Ուրսուլա ֆոն դեր Լեյանի հետ էր այցելել Հայաստան, մեկ շաբաթ առաջ Հայաստանից տարավ Ծիրան, մեկ արկղ Ծիրան տարավ, եւ ինչպես նա գրում է, այդ Ծիրանի մասը բաժանել է իր ընկերներին եւ մնացած մասով էլ ջեմ է պատրաստել։ Ինքը այդ ամենը շատ գեղեցիկ թվով նկարահանել էր եւ པարզ թվով գրառում էր կատարել, որ շատ կարևոր է օգնել Հայաստանին, աջակցել Հայաստանին, քանի որ աննախադեպ ճնշումների ենթարկվում Հայաստանը Ռուսաստանի կողմից եւ հստակ մեկ անգամ եւս նշում է, որ Հայաստանում, քանի որ հաղթանակ տարավ պրոեվրոպական իշխանությունը, նրա համար Հայաստանը շատ լուրջ օգնության կարիք ունի, քանի որ ընտրեց ազատության ուղին։ Եվ նա շատ հստակ նշում է, որ ծիրանները դարձել են Հայաստանում տեղի ունեցող փոփոխությունների խորհրդանիշ։ Եվ բաց Մարտակոսը գրում է, որ անցյալ ամիս հայերը քվեարկել են Եվրամիության հետ ավելի սերտ գործընկերության կողմնակից կուսակցության օգտին։ Այսինքն, ասում է հայերը քվեարկել են այն կուսակցության օգտին մեծամասնությամբ, որը որ կողմ է Եվրամիության հետ ավելի սերտ լինելուն։ Եվ սա ես կրկին հատուկ եմ շեշտում, գիտեք, սիրելի հայրենակիցներ, քանի որ մարդկանց զոմբիացնելու, ինչ որ հիպնոզելու պրակտիկան Հայաստանում արդեն նոր փուլ է մտնում, շատ լուրջ փուլ է մտնում եւ փորձում են բոլորին եւ որոշ մարդիկ փորձում են բոլորին համոզել, թե Հայաստանի այս իշխանությունները ռուսամետ են, պրոռուսական են, թաքնված։ Ուրեմն եվրոպացիները այնքան հիմար են, եվրոպական հանձնակատարները, որ դա չեն հասկանում։ Մենք շատ սրամիտ ենք հասկանում ենք, իրենք չեն հասկանում որն է լավ իրենց համար, որն է վատ, եւ ահա դրա համար, քանի որ չեն հասկանում, նման հայտարարություններ են անում։ Ինքն այդպիսի մարդիկ իրենք հիմար լինելով ուրիշներն են փաստացի հիմարի տեղ դնում։ Ես չեմ ուզում տալ ազգեր, անուններ, որպեսզի մեր այսօրվա հաղորդումը չվերածենք բամբասանքի, բայց կարևոր է չկատարվել ռեալությունից եւ հասկանալ իրականությունը, սիրելի հայրենակիցներ, դա չափազանց կարևոր է։ Հիմա ձեր թույլտվությունից խոսենք միջազգային կարևոր հարցերի շուրջ։ Ուրեմն, ռուս-ուկրաինական պատերազմում, ասեմ, որ Ղրիմում իրավիճակը կրկին շատ բարդ է, քանի որ նոր հաղորդագրություններ ունենք, Ուկրաինան կարողացել է նոր նավեր խոցել Կերչում, որոնք որ նավթ էին տեղափոխում Ղրիմ, անընդհատ լույսերի անջատումներ են, եթե մենք Ղրիմի մասով ամեն ինչ արդեն հասկանում ենք, ամեն ինչ պարզ է, ապա բարդ է եւ ոչ ամբողջովին պարզ Ռուսաստանի մնացած շրջաններում, քանի որ անընդհատ մենք ստանում ենք շատ հակասական տեղեկություններ, նավթի մասով մեկ վառելիք մասամբ կա, տարբեր շրջաններում մեկ չկա, բայց հիմնականում երևի թե չկա։ Երեք ուկրաինական դրոնները հասել են մինչև Նովոսիբիրսկ, պատկերացնում եք, չէ՞, եւ առաջին անգամ Նովոսիբիրսկում տագնապ է հնչեցվել դրոնների մասով։ Հետաքրքիր եւ շատ կարեւոր հայտարարություններով է հանդես եկել Զելենսկին, որքան հասկանում եմ, մինչև Թուրքիա մեկնելը ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին նա ասել է, որ երբ որ Մոսկվայի վրա հազարավոր դրոններ թռնեն, այդ ժամանակ Ռուսաստանի իշխանությունները շատ բան կհասկանան եւ իր խոսքերով վճռական պատերազմը ծավալվելու է օդում
եւ նա շատ պարզ, հստակ ճշմարտությունն է արձանագրում, որ ուկրաինական զորքերը կարողացել են ստաբիլիզացնել իրավիճակը գետնի վրա, դրանից բացի ծովի վրա շատ լուրջ հաջողությունների հասել Ուկրաինան, հատկապես Սև ծովի վրա տեսնում ենք, որ ռուսական նավատորմը կարելի ասել որ այլևս գոյություն չունի Սև ծովի վրա, եւ հիմա Ուկրաինան շեշտը դնում է օդի վրա, այսինքն հիմնական նպատակը օդն է, որպեսզի օդով կարողանա մեծ ցավոտ հարվածներ հասցնել Ռուսաստանին։ Եվ Զելենսկին հստակ ասում է, այն ժամանակ, երբ որ Մոսկվայի վրա ոչ թե հարյուրավոր, այլ հազարավոր դրոններ թռնեն, այդ ժամանակ ինքը ամեն ինչ կհասկանա, հստակ նկատի ունենալով Վլադիմիր Պուտինին։ Եվ այսօրվա տեղեկություններով Ուկրաինան շատ մեծ լայնածավալ հարձակման է ենթարկել Ռուսաստանը 6-ից 7-ի առավոտը 430 դրոն է ուղարկել Ռուսաստանի ուղությամբ Ուկրաինան եւ այդ դրոններից միայն 36-ը ոչնչացվել է Մոսկվայի վրա, Մոսկվայի օդում։ Բայց այդ ընթացքում հետաքրքիր հաջողություններ են նրանք հասել այդ դրոները հասել Բելգորոդում։ Եվ Բելգորոդում որքան հասկացա գազային կարևոր օբյեկտի է հարվածել Ուկրաինան։ Իրականում եթե մենք նայենք այս բոլոր հարվածներին, պարզ է դառնում, որ Ռուսաստանի վիճակը կարող է բարդանալ ձմռանը, ինչպես որ Ուկրաինայինն է մի քանի տարի բարդ ձմեռ, այդպես էլ կարող է շատ բարդ իրավիճակում հայտնվել Ռուսաստանը հենց ձմռանը, քանի որ ոչ միայն նավթի վերամշակման գործարաններին է հարվածել Ուկրաինան, այլ նաև արդեն գազի կարևոր կենտրոններին։ Բնականաբար, եթե գազից զրկվի Ռուսաստանի բնակչությունը տարբեր քաղաքների մեծ շրջանների, ապա ձմեռը շատ ավելի բարդ եւ ցավոտ կլինի Ռուսաստանի համար։ Դրա համար այսպիսի կարծում եմ ապագա է սպասվում Ռուսաստանին ձմռանը, եթե ոչինչ իհարկե չփոխվի կամ պատերազմը չկանգնեցվի։ Եվ ամենակարևոր կարծում եմ տեղեկությունը ռուս-ուկրաինական պատերազմից այն է, որ այս գիշերվա ընթացքում Ուկրաինան կարողացել է խոցել 8 մեծ տանկեր։ Տվերային տանկերների մասին է խոսքը Ռուսաստանի, եւ գիտեք, այդ հարվածները շատ ցավոտ են Ռուսաստանի համար, եթե նախկինում նավթ էին վաճառում, հիմա նաեւ այդ տանկերների միջոցով միգուցե փորձում են նավթ ներկրել Ռուսաստան, քանի որ նավթի ահավոր ճգնաժամը, իսկ Ուկրաինան կարողանում է այդ ստվերային տանկերներին հարված հասցնել եւ մեկ գիշերվա ընթացքում 8 տանկեր է կարողացել խոցել։ Միայն պատկերացրեք, թե ինչ թվերի մասին է խոսքը։ Օրինակի համար, եթե Մեծ Բրիտանիան կամ Ֆրանսիան գործողությունն է կարողանում իրականացնել, ընդամենը մեկ տանկերի ուղղությամբ է հիմնականում գործողություն կարողանում իրականացնել։ Դա էլ շաբաթական կամ մեկ տանկերի մասին կունենանք տեղեկություն կամ չէ, բայց հիմա մեկ գիշերվա ընթացքում Ուկրաինան պատկերացրեք 8 տանկեր է կարողացել խոցել։ Հիմա մի քանի բառով անդրադառնանք ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին, որը որ տեղի ունենալու Թուրքիայում։ Եվ դրանից առաջ մենք տեսանք հետաքրքիր մի հաղորդագրություն, որով որ Իսրայելի վարչապետ Նետանյախուն խնդրել է Թրամփին, որպեսզի Թրամփը չվաճառի ամերիկյան նոր ինքնաթիռներ Թուրքիային, ինչպես չվաճառի այնպիսի կարևոր էլեմենտներ ինքնաթիռների համար, որոնցով որ Թուրքիան կկարողանա մոդեռնիզացնել իր ինքնաթիռները։ Բայց հիմա մենք տեսնում ենք հետաքրքիր հայտարարություններ, որ Թրամփը կարծես թե մտադիր է այնուամենայնիվ տալ Էրդողանին F-35 ինքնաթիռներ։ Դա բնականաբար շատ վատ է, բայց դե Թրամփի գլխում ինչ է կատարում շատ դժվար է հասկանալը։ Մենք տեսնում ենք, որ Թրամփը իր հայտարարություններով մտադիր է Թուրքիային վաճառել F-35։ Տեսնում ենք, թե ինչպես ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեի հետ Էրդողանը ձեռք բռնած մանր գալիս, թե ինչպես Մարկ Ռյուտեն գովաբանում է Էրդողանին։ Մի խոսքով փորձում են հիմա Թուրքիային մեծարել, Թուրքիան մեծ ջանք ու եռանդ է գործադրել, որպեսզի Թրամփը մասնակցի այդ գագաթնաժողովին։ Թուրքիայի արտգործնախարարը ասում է, որ ամենադժվարը այն էր, որ Թրամփը մասնակցի ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին, եւ իրենք կարողացան հասնել դրան, բնականաբար մենք հասկանում ենք, որ լավ նպատակներ ունի Թուրքիան, լավ իր համար բնականաբար ոչ մեր կամ Իսրայելի,
Այդ տեսնում ենք, որ հետևողականորեն գնում է այդ ուղղությամբ Թուրքիան եւ կարծես թե ունի արդեն դրական արդյունքներ։ Լարված է իրավիճակը նաեւ Հորմուզի նեղուցում։ Լավ, մինչեւ Հորմուզի նեղուցի անցնելը ՆԱՏՕ-ից ասեմ այն, որ Զելենսկին արդեն ժամանել է Թուրքիա եւ ասում է, որ հիմնական քննարկման հարցը Ուկրաինայի համար դա Պետրիոտ համակարգերն են, հակաօդային պաշտպանություն է շատ պետք, քանի որ Ռուսաստանը անընդհատ հարվածներ է հասցնում Ուկրաինային օդից եւ պակաս ունի Ուկրաինան հակաօդային պաշտպանության, դրանից բացի փորձելու են ստանալ լիցենզիա, որպեսզի իրենք էլ կարողանան շատ կարևոր հակաօդային պաշտպանության հրթիռներ արտադրել։ Ուրեմն Հորմուզի նեղուցի մասով այդտեղ էլ շատ հետաքրքիր իրավիճակ է։ Իսլամական կորպուսի այդ պահապանները անընդհատ հրթիռներ են արձակում տարբեր նավերի ուղղությամբ եւ այսօրվա տեղեկությամբ եւ այսօրվա նոր թարմ տեղեկությունով Հորմուզի նեղուցում նրանք երկու հրթիռով առնվազն հարված են հասցրել մեծ նավի։ Այս մասին երկու հաղորդագրություն կա եւ հաղորդագրություններից մեկը Axios-ն է, այսինքն ավելի ճիշտ Axios-ի լրագրող Բարակ Ռավիդն է։ Բայց այնուամենայնիվ կարծես թե այդ տանկերը կարողացել է շարունակել իր ճանապարհը։ Կարևորը դա չէ, կարևորը այն է, որ Իրանը այնուամենայնիվ հրթիռակոծում է նավեր կամ դրոններ արձակում այդ մեծ նավերի ուղղությամբ եւ Հորմուզի նեղուցը չի կարելի ասել, որ լիարժեք բաց է։ Այսինքն կոնֆլիկտը կարծես թե կա եւ իրանական կողմի այդ գործողությունների պատճառով կարող է ցանկացած պահի նոր ուժով այն բռնկել։ Միջայլոց մենք տեսնում ենք Այաթալլահ Համենեի հուղարկավորության արարողությունը, հազարավոր մարդիկ են դուրս եկել հրաժեշտ տալու Իրանի հոգևոր առաջնորդին, ինչպես նաև տեսնում ենք Իրանի արտգործնախարար Աբբաս Արաքչիի հայտարարությունը այն մասին, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները կրկին սպառնում են Իրանին, իրենք իսկ խախտում են 13-րդ կետը, ստորագրված փաստաթղթի Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև, եւ ասում է հարգեք ձեր իսկ ստորագրությամբ ձեռբերված պայմանավորվածությունները։ Մեկ խոսքով կարծում եմ կարևոր է անդրադառնալ թե ինչ է տեղի ունեցել այսօր Դամասկոսում Մակրոնը որպես առաջին արևմտյան մեծ երկրի առաջնորդ հեղափոխությունից հետո գտնվում էր երևի արդեն մեկնեց Սիրիայից, գտնվում էր Սիրիայում, նա այնտեղ հանդիպել էր Ալ-Շարայի հետ եւ հետաքրքիր տեղեկություններ կա, որ Դամասկոսում ինքնաշեն պայթուցիկ սարք է պայթել մեքենայի մեջ, ոչ շատ հեռու այն հյուրանոցից, որտեղ որ գտնվում էր Էմանուել Մակրոնը, ժամանակը հաշվարկված էր այնպես, որ այդ պայթուցիկը պետք է պայթեցներ նաև Մակրոնին, կողքից անցնող, բայց Մակրոնը մի փոքր ավելի շուտ է դուրս եկել, պայթունը տեղի ունեցել, ընթացքում 18 մարդ վիրավորվել է, այդ թվում 4 ոստիկան, ինչը մեկ անգամ եւս վկայում է, որ Սիրիայում դերևս շատ ակտիվ գործում են ահաբեկչական խմբավորումներ, չնայած որ բոլորս էլ նաև գիտենք այն, որ Ալ-Շարան ինքը անձամբ ամենաակտիվ տերորիստական խմբավորման ղեկավարներից է, ով որ հասավ հիմա իշխանության, այդ ամենին բոլորը միանգամից մոռացան, թե Միացյալ Նահանգները, թե Եվրոպան եւ թե Ռուսաստանը, այսինքն բոլորին կարծես ձեռնտու դարձավ Ալ-Շարայի ղեկավար լինել, չնայած մեզ համար ինչ տարբերություն մեծ հաշվով։ Հիմնականում այսքանը սիրելի հայրենակիցներ, հաջողություն եմ մաղթում բոլորին, ցտեսություն, կհանդիպենք։